Արյուն անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրում։ Այժմ տաղավարում ինձ է միացել իմ գործընկեր Սակո Արեանը, ներայ այդ քննարկենք օրվա կարևոր իրադարձություններից, այն ինչ առանձնացրել ենք, ինչպես նաև տարածաշրջանային զարգացումները, մասնավորապես ինչ է կատարվում այս պահին Մոսկվայում։ Սակո, մենք գիտենք, որ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն Մոսկվայում եռակող բանակցություններ է վարում Իրանի, Սիրիայի եւ Թուրքիայի ռազմական գերատեսչությունների ղեկավարների հետ, նշվում էր նաեւ, եթե չեմ սխալվում, ինչ այդ տարածած Անադոլու տարածած հաղորդագրությունում, որ մասնակցելու են նաեւ հետախուզության ղեկավարները։ Ըստ քեզ ինչով է պայմանավորված այս հանդիպումը։ Իմիջայլոց գոհար այս հետախուզության բարական նոր չէ, որ այս երկու ղեկավարները խոսքը Հակկան Ֆիդան եւ Ալի Մամլուկի մասին է, որոնք Սուրյո պատերազմի ամենաթեժ փուլերուն կհանդիպեին։ Այսօր հստակ է, որ Մոսկվա գուզե նոր խաղաոճմը սկսիլ, և նշեմ, որ այսօրվա հանդիպումը դաբալած հանդիպման մը շարունակություն էր, այսին այս հանդիպումը պետք է լար ապրիլի սկիզբը, դաբալեցավ ինչ-ինչ պատճառներով։ Անհասկնալի է Մոսկվայի այս ճնշումները Սուրյո հանդեպ, որովհետև Մոսկվա ամեն քնով գուզե, որ Սուր Դամասկոս եւ Անկարա ինչ որ գերբ լեզու գտնեն իրար հետ, սակայն հստակ է, որ նախագահասած Մոսկվայի մեջ հայտարարեց մի քանի կարևոր թրույթներ, որոնց ամենակարևորը այն է, որ Թուրքիա շատ արագ պետք է լքի սուրիական հողերը։ Ադգեյետ մենք նկատեցինք թրքական կողմի գլխավոր արձիվներու, այսպես պատկերավոր ասած, հայտարարությունները, որ իրենք չեն պատրաստվի հեռանալ Սուրիայեն, եւ հետեւաբար այդ բանակցությունները ճուր էին գան։ Այսօր ինչ կփորձի անել Մոսկվա, կփորձի անել այնինչ, որ Չինաստան սկսած է ցեւումը նոր բադյան մը ստեղծել բանակցություններով, սակայն բոլորը գիտեն, որ առանց Միացյալ Նահանգներու ներկայության ոչ մեկ կերպ պիտի կարողանան ինչ որ բան հաջողցնել։ Այստեղ գուզեմ նաև նշել կարևոր հաբաղովական զարգացումը, որ հայկական լրահոսեն Կրետը հանդեսվեցավ, այն էր, որ Սուրյո մեջ քրդական ուժերու գլխավոր ղեկավարը Մազլում Աբդին ենթարկվեցավ մահապորցի, այնալ Իրաքի մեջ։ Սա ինչ կնշանակե, սա կնշանակե, որ խաղակարտերը դարձյալ խառնելու ջիկ մը գա Անկարայի կողմը, որը ստերեոտիպին դաբալեցավ, եւ ադոր վրա պետք է ավելցնել անշուշտ ընդրություններու փուլը, եւ արդյոք Էրդողան պիտի ուզե ինչ որ բան տալ Սուրյո, ըստ երևույթին ոչ, եւ բոլոր կողմերը, այսինքն հատկապես Անկարա, հետո Սուրյանը, այ Մոսկվա կփորձեն ժամանակ շահիլ եւ հանրության ցույց տալ, որ ինչ որ բան գաջի Սուրյո մեջ։ Ի դեպ քիչ առաջ հայտարարությունը լույս տեսած է այս ժողովեն, որ գնշվի, թե ամենակարևորը Սուրյո հողային ամբողջականության խնդիրն է։ Խնդրեմ, բարոնակ, եթե այդքան կարևոր է այդ խնդիրը, ապա ինչու Թուրքիա մինչև այս պահը գշարունակե հովանավորել ահապիկչական այն խմբավորումները, որոնք կգտնվին Սուրիա-Թուրքիա սահմանային գետերում վրա, ու նաև այս բոլորը կատարվին առանց Միացյալ Նահանգներու թելադրանքին կամ պատրաստակամության, պետք է անշուշտ չմոռնալ, որ հավաքական արևմուտքը մինչև հիմա մեծ հարցման նշաններ ունի Սուրյո իշխանություններուն հանդեպ։ Այսինքն պաներ կան, որ պետք է ըլլան Սուրյո իշխանություններուն կողմը, որոնք չեն կատարված, և այդ առումով գա լուրջ խնդիր, Սուրյո մեջ կան ընդդիմադիր թևեր, որոնք կող չեն այս վիճակեն, և այս ամբողջ ջաշը, որ գեպվի Բաշար Ասադին ներկայացնելու սելու համար, որ ամեն ինչ մորցիր Թուրքիա հետ և նոր էջպած, արդյոք Սուրիացի ժողովուրդը պատրաստ է ադոր, Մոսկվա իր պրագմատիզմով կփորձե ինչ-որ բան խլել, և կամ ինչ-որ նվերներ ընծայել Էրդողանին, որ սակայն դժվար թե այս փուլին կարողանա այդ նվերները ստանալ։ Որպես կանոն Մոսկվայի նվերները Թուրքիային ինում են նաև Հայաստանի հաշվին, որքանով է հավանական, որ այնտեղ հանդիպում են, ինչպես տեսնում ենք, նաև Թուրքիայի և Ռուսաստանի ու նաև Իրանի բարձր ներկայացուցիչները, տարածաշրջանային թեմաներից առնչություն լինի նաև Հայաստանի։ Դժբախտաբար այո, մենք հիշենք 44-օրյա պատերազմի նախորեին գոհար, երբ հարյուրավոր իսլամիստ ծայրահեղականներ և թրքական ճանապարհով, օտանավերով եկան և դեղագայվեցան Իրանի և Հայաստանի սահմաններուն, նաև Արցախի սահմաններուն, և այդ մեկը գարձեք, թե ժեստ մներ, այդ մեկը գադարվեցավ անշուշտ
rusagan gogmi hamatsaynutyam sagan chelutsvetsav ait khntire aisun aisor intimativneru nergayutune agan hayde yev anonts baban anonts hayre Ankara-n e vor sagan gkhusanave ais ashkhar intimats eselu amar vor menk badrasteng entunil suryo ampoghchaganutyun sa ais bolora miayn khosker en yev barzabes khusanavumner en yev anshusht inchpes nshetsi Moskvayi gome shirchani mech ir gorsvats tera verstantsnelu portsmene anshusht petke hishetsnem mer agntirnerum vor ais zhogovneru skispi orerun Damaskos banchets Irani masnaktsutyun ais zhogovneru Sa ինչ կնշանակե, սա կնշանակե, որ փոխ անվստահություն կա մեկ կողմ է Դամասկոսի, մյուս կողմ է Մոսկվայի, միջև սակայն այդ բոլորը նախակայասը չի գրնար բացահայտ կերպով արտահայտել. Այսինքն վկա է պետք, միջնորդ է պետք, միանշանակ եւ կող չէ ռուսական թերագադարութենեն Սուրյո մեջ, որովհետեւ Մոսկվա ունի այնպիսի լծակներ զսպելու համար ահապեգիչները Թուրքիո գոհը եւ չի դադարեր։ Կա երկիր, որը գոհը ռուսական դերակատարությունից իր գործերի մեջ։ Պատասխանը անշուշտ ոչ է։ Շնորհակալություն Սակոմ, ինքնաբանության եւ հարցազրույցի համար։ Նշեմ, որ տաղավարում զրուցեցի իմ գործընկեր Սագո Արեանի հետ։ Շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին գրատվականի եթերում, տաղավարում ձեզ համար աշխատեց Գոհար Հայրապետյանը։